Իշխանություն, Հանրապետության երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը անդրադարձավ 2026 թվականին կայանալիք խորհրդարանական ընտրություններին, նախ ուրախություն ձեզ, նայել ձեզ է իր գանձը համարում, դուք ընդդիմությանն եք գանձ համարում, նայել որպես իշխանություն է ձեզ գանձ համարում, ասելով, որ այնքան եք տապալել ամեն ինչ, որ ընդդիմությունը մեծ շանսեր ունի, ավելին ձեր շանսերը զրո գնահատելով, ասաց, որ առնվազն երկու ընդդիմադիր ուժ կան, որ միասին կկարողանան ՀՊ-ին ջախջախել, մեկը իրենք են եւ մյուսը Սամվել Կարապետյանը։ Ինչ եք կարծում, արդյոք դուք այնքան գանձ եք ընդդիմության համար, որ կարող են ձեր սխալները ցույց դնելով ընդդիմությունը դառնալ իշխանություն եւ Սամվել Կարապետյանն ու Ռոբերտ Քոչարյանը արդյոք կկարողանան ձեզ հեռացնել դաշտից։ Այդ հարցերի պատասխանը կտա ժողովուրդը։ Գիտեք ինչ, քաղաքացիական պայմանագիր կուսակցության 7-րդ համաժողովի հռչակագրում արձանագրվել է, որ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը 2026 թվականի խորհրդարանական ընտրություններում դիմելու է ժողովրդին ընտրություններին մասնակցելու եւ քաղաքական գործունեության ձևով Հայաստանի կառավարման մանդատը եւս 5 տարի երկարացնելու հարցով։ Սա ընդ որում մենք դա անում ենք հռչակագրով։ Մենք դա արձանագրում ենք հռչակագրով։ Ինչ վերաբերվում է մեր շանսերին, մեր բոլորի շանսերի մասին գնահատականը կտա ժողովուրդը։